համաձայնեմ, համաձայնեք։ Իմ խոսքներ ուղղված առաջարկին հիմնականում ես կողմ եմ, եթե կա նման իրավիճակ, պետք է այսօր հաստատենք, բայց պարոն Խաչատրյանի բարձրացած մտահոգություններին լիովին ընկիսում եմ, նախապես միջև հանձնաժողովի նիստը քննարկում համապարփակ բոլոր կողմերի հետ կազմակերպենք, որպեսզի մեր համար կետերը, պայմանագրի կողմերը լիարժեք բաց լինի, թափանցիկ, շահառունով է, խնդիրը ուր ա գնում, արտոնյալ պայմաններն ովքեր են կիսում։ Առաջարկս հետևյալներ ու կողմեմ, որ լինի նման մոտեցում, շնորհակալ եմ։ Շատ լավ, ես ընդունում եմ եւ ես ինքս կկազմակերպեմ, բայց իհարկե բոլորս կարող ենք դա կազմակերպել, դա որևէ մեկի մենաշնորը կամ դրա իրավունք սեփական բան չէ, բայց ես ինքս խոստանում եմ, որ կլինեմ նախաձեռնողը, նվազագույնը վարկային համաձայնագրերի մասով նախնական մեկ քննարկում կազմակերպելու, պարոն Թումասյան ունեք ավելացնելու։ Ես խնդրեմ պարոն Խաչատրյանի վերջին դիտարկումներին եւս մեկ անգամ կետ-արկետ անդրադառնալ։ Շատ լավ, տեսեք, ընդհանուր առմամբ ես ձեր մտակոցները ամբողջությամբ կիսում եմ, այսինքն ես հասկանում եմ պետությունը վերցնում է արտոնյալ պայմաններով վարկ, տնտեսության ինչքան մաչելի դա հասցվի, այնքան էկոնոմիկայի նախարարության միայն կողմը, ու այդ ուղղությամբ էկոնոմիկայի նախարարության քայլեր ձեռնարկել է, այսինքն թիրախային այն տեղերում, որտեղ մենք գտնում ենք, որ անպայման պետք է այս միջոցները հասցնեն բավականին մաչելի պայմաններով, մենք այտենց նախաձեռնություն արդեն հանդես ենք եկել, արդեն պրոցեսը գնում է, այսինքն այդ առումով մենք փորձել ենք որոշակի առումով ազդել պրոցեսների վրա։ Միանշանակ կողմ եմ նաև առաջարկին, որ պետք է նման հարցերում շատ ավելի շուտ, քան այս համաձայնագրի վավերացման հասնելը նույնիսկ, դեռ ամիսներ առաջ գնացել են Գերմանիա, այդ ամենը բանակցվել է եւ այլն, պետք է դրանից առաջ միգուցե քննարկում կազմակերպվի, ավելի համապարփակ անդրադառնալ այդ բոլոր պայմաններին։ Ինչ վերաբերվում է շահառուների շրջանակին, դա արդեն այսինքն վերականգնող էներգետիկայի մասով, ՓՄԶ-ի մասով շահառուների շրջանակը հասկանալի է, ռիսկերի մասով, ռիսկերի կառավարման ամբողջությամբ դրված է բանկերի վրա, իսկ ազդեցության մասով, ազդեցության գնահատում ես ինքս այդ հարցը բարձրացրել եմ Գերմանահայկական հիմնադրամի հետ, ասել եմ 20 տարուց ավել արդեն նման արտոնյալ պայմաններով վարկավորում տրամադրվել է տնտեսությունը, արդյոք ունենք համապարփակ ազդեցության գնահատման, ազդեցության գնահատում, թե ինչի ենք եկել դրա արդյունքում։ Իրականում ազդեցության գնահատում որոշ առումով կա, քանի որ կա պաշտոնական վիճակագրություն, օրինակ ՓՄԶ-ների տոկոսը տնտեսության մեջ ինչքան է կազմում, դրա դինամիկան եւ այլն։ Այդ առումով որոշակի տվյալներ իհարկե ունենք, բայց համապարփակ վերլուծում, որ հենց այս ռեսուրսներով վարկառուված վարկառունների մոտ ինչ է փոխվել, այդպիսի վերլուծություն այս պահին ցավոք չունենք, բայց միանշանակ կողմ եմ, որ նման վերլուծություններ պետք է նախաձեռնվեն, ու պետք է նաև հասկանանք, որ այս միջոցների տրամադրումը ինքը երկարատև process է, իսկ մենք պետք է հիմա փորձենք 10 տարի առաջ ներգրաված միջոցների ազդեցությունը հիմա հասկանալ։ Այստեղ հա հիմա այստեղ մի հատ էլ problem ունենք, իհարկե ու problem չէ, փաստ է, որ հաշվեքննիչ պալատը այս մասով հաշվեքննություններ չի կարողանում իրականացնել, եւ սա ես գիտեմ երկար տարիներ կենտրոնական բանկ հաշվեքննիչ պալատ այսպես ասած քննարկման առանցքում եղած հարցերից մեկն է եղել, եւ երևի թե այստեղ այո փորձենք խորհրդարանական այսպես ասած վերահսկողական գործիքներով, աշխատանքային քննարկումներով փորձենք այդ ստանանք, եւ պարոն Գևորգյան, ես կխնդրեմ, եթե այս ընթացքում ինչև քննարկումը լիագումար նիստերի կլինեն հավելյալ տեղեկատվություն, որը այս հարցի վրա ուրեմն որշակի, այսպես ռիսկ սպրի, ես կխնդրեմ այդ տեղեկատվությունը դուք եւս ներկայացնեք լիագումար նիստերում, մենք դες այդ հնարավորությունը կտանք։ Համաչիկ։ Դուք որ ասում եք էկոնոմիկայի նախարարության տիրույթումը վերահսկողություն է, հիմա ինձ մոտ հետևյալ հարցն առաջանում։ Կենտրոնական բանկը գնաճի զսպման համար տոկոսադրույքները բարձրացրել է, հիմա բանկը, բանկ մոտեցող փոքր և միջին ձեռնարկատերը ոնց կարող է, ինչպես կարող է տեղեկանալ, օրինակ այդ վարկավորումը ձեր տված այս համաձայնագրի շրջանակներում այս տոկոսադրույքով, թե բանկի միջոցներով տրամադրված, այսինքն այստեղ ինձ թվում է ավելի շատ ձեր դաշտում չէ հարցը, կենտրոնական բանկին պետք է ուղղվի, բայց ուղղակի հարցը առաջացավ ձեզ, որտեղ ասիկ մենք վերահսկող ենք, հետևողական ենք եւ այլն, այսօր
հասկացող երիտե, եթե ասել եմ, սխալ հասկացվեց, ոչ թե վերահասկող ենք, այլ մենք պրոցեսները իհարկե նայում ենք, փորձում ենք հասկանանք, վերլուծենք ու հասկանանք տնտեսության վրա դա ինչ ազդեցություն կամ ոնց կարող ենք լավարկենք։ Ու այդ նպատակով էլ հենց նշած ես միջոցառումը վարկերի ու լիզինգի սուբսիդավորման առաջարկվել է կառավարության հաստատելով ու հիմա գործում է։ Այսինքն մենք այդ խնդիրը տեսել ենք, որ այո, այս միջոցները տնտեսությանը հասնում են թանկ, եթե խոսքը գնում է կապիտալ ներդրումների մասին մշակող արդյունաբերության մեջ, պետությունը պարտավոր է ինչ-որ մասով դա մեղմել, որպեսզի ունենանք ավելի բարենպաստ տնտեսական աճ։ Ուրիշ բան, որ դա գնա սպառմանը, այդտեղ այո, մենք կենտրոնական բանկետ համամիտենք, որ պետք է զսպել գնաճային միտումները, բայց կապիտալ ներդրումների մասով մեր դիրքորոշումը մի քիչ այլ է, ու հենց այդ պատճառով էլ այդ նախաձեռնությունը արել ենք, այսինքն հսկողություն այդ իմաստով ենք փորձում իրականացնել, իհարկե կենտրոնական բանկի որ ուղղությամբ մենք էլ ավելի արտոնյալ կդարձնենք, որպեսզի ամբողջ գումարները գնան հենց այնտեղ, որտեղ որ մենք ուզում ենք։ Շատ լավ, թեման շատ կարևոր ու հետաքրքիր է, ես կարծում եմ մենք պետք է հետևողական լինենք այս հարցի հետագա քննարկման համար, պարոն Թումասյան, հետո պարոն Խաչատրյան համեցեք։ Բանով էլի, միացեք։ Եթե գումարը գալիս է եվրոյով, արդյոք բանկեր իրավունք ունեն հենց եվրոյով էլ տրամադրեն, կամ մենք կենտրոնական բանկը հենց կոմերցիոն բանկերին եվրոյով տեղ, կամ ուժը չբարձրանա այդ բանը, տոկոսադրույքները չբարձրանան, էլի։ Դե տեսեք, այդտեղ նաև որոշակի այլ հարցեր կան, այսինքն տնտեսության մեծ շրջանակի համար իրենց եկամուտներ հենց դրամով են, այսինքն այդ մարդկանց վարկավորել օրինակ արտարժույթով դա հավելյալ ռիսկեր առաջացնում հենց տնտեսության համար, այսինքն դրանք ասենց ասեմ ամբողջ կենտրոնական բանկի տիրույթում քննարկվելիք հարցեր են, որ կարանք ես ինքս մեծ աճկով կմասնակցեմ քննարկենք ավելի մանրամասն։ Ձեր Տիկին Մանավազյանի հարցին ուղղակի պատասխանը, ոչ թե պատասխան, շառնակեմ միտքը ընդակ։ Բանկային համակարգում լիկվիդայնության ավելցուկ կար, որնա երբ բյուջեի հարցն էին քննարկում, հստակ է, այսինքն բանկերը ունեն փող, չեն կարողանում վարկավորեն։ Հիմա ստեղ գալիս է մի հատ փոքր 70 միլիոն, որը ավելի ենթադրաբար ավելի արտոնյալ պետք է լինի, ակնհայտ է, որ դա պետք է ինչ-որ մի հատ սպեցիֆիկ ուղղվածություն ունենա, եթե սպեցիֆիկ ուղղվածություն չունի, անիմաստ է, ուզեմ հասկանամ այդ սպեցիֆիկ ուղղվածությունը որն է, որովհետև այդ ամբողջ բանկային համակարգում 70 միլիոն եվրո փոքր ինչ-որ մի բան չի լինի, այսինքն դուք եկել եք մեզ ասում եք որոշում կայացնեք, առանց որոշում կայացնելու համար տվյալներ տալու, հիմա այդ 70 միլիոն ՓՄԶ շուկայի վրա, մյուս բանկերի վրա ո՞նց է ազդելու, այսինքն որովհետև պարզ է 70 միլիոն 17 բանկի վրա ու ամենքին 5 միլիոն չեք տալու, պարզ է, չէ՞, որ ինչ-որ որոշակի բանկեր եք ընտրելու, այդ բանկերը ինչ չափանիշներով եք ընտրելու, այդ բանկերը իրանց վարկառուներին ինչ չափանիշներով են ընտրելու, ես են ռուսական հեքիաթաս մեծին դուդան իզնայ կուդա պրինցիտո իզնայ շտո, հիմա կոնկրետ ներկայացրեք, կոնկրետ մենք որոշում կհասնենք։ Պարոն Խաչատրյան, ես ձեր մտահոգությունները նորից եմ ասում, կիսում եմ, գերմանահայկական հիմնադրամին հետ քննարկում արդյունքում կարող հասկանանք իրանց մեխանիզմը ոնց է աշխատում ավելի մանրամասն, տեսեք, չէ, դա այլ հարցա, որ գերմանահայկական հիմնադրամը ընդհանրապես ոնց է աշխատում ու 20 տարի շարունակ ոնց է աշխատում, ինչ մեխանիզմներով է տեղաբաշխում, ես գիտեմ, որ բոլոր բանկերին է հասանելի, որովհետև բանկերի հետ ենք շփվում, գիտենք ոնց է այդ աշխատը ու գիտենք, որ այս ռեսուրսը նորություն չի, էլի ՓՄԶ նախ ուղղվածությունը հստակ փոքր միջին ձեռնարկություններն են, սա չի գնում սպառում ֆինանսավորի ինչ-որ հիպոթեք, սա փոքր միջին ձեռնարկությունների բիզնես վարկեր են, այսինքն շատ հստակ ուղղություն կա, որը որ պահանջված ուղղություն է մեր տեսանկյունից, որպես ասում եմ, որպես ՓՄԶ ոլորտի պատասխանատու, հիմա մնացած հարցերը, թե ինչ մեխանիզմով է տեղաբաշխում, ինչ տոկոսերի, դրանք բոլորը արդիական հարցեր են ու կարելի է գերմանական հարցի արդեն բանկային մոնիտորինգի հարցեր եք, բանկ դրաման ենք ասում վերահսկողություն ռիսկեր ամբողջ կառավարման համակարգը, բանկ հիմա մենք եթե քննարկում ենք ամբողջ բանկ ֆինանսաբանկային համակարգի եւ դա ավելի խորը ավելի այլ քննարկում է, ես շարունակեմ պարոն Գևորգյանի միտքը, տեսեք որոշակի հարցեր կան, բայց այդ հարցերը միայն այս վարկային համաձայնագրին չեն վերաբերվում, դրանք գլոբալ հարցեր են, մենք
ես բարկային համաձայնագիր, եթե չվավերացնենք, պարզապես տեղի ունենալու հետևյալը, գնալու օրինակ ՓՄԶ-ն, ենթադրենք ոչ թե 11%-ով վերցնի վարկ, այլ 14%-ով։ Փաստացի այդպես է լինելու։ Հիմա մենք հնարավորություն ենք տալու 11։ Հիմա ինչի է 11, ինչի է 14, ես այդ հարցը հասկանում եմ։ Այսինքն պետք է լիներ 5% կամ 7%։ ՓՄԶ վարկավորման ռեսուրսը ինչքան է։ Ավելի թանկ, այսինքն ծավալը ինչքան է։ Ծավալային դժվարան տեղեկություն տալ, ընդհանուր տնտեսության ՓՄԶ վարկային փոխվելը։ Այսինքն բանկերը, որոնք պատրաստ են ՓՄԶ-ներին վարկ տրամադրեն, եղած վարկային ռեսուրսները եւ պոտենցիալ։ Ես գիտեմ, որ լիկվիդա, ինչպես նշեցիք, լիկվիդայության ավելցուկ կա, այսինքն խնդիր իրանք ըստ էության ռեսուրս ներգրավել, որ ՓՄԶ-ն վարկավորեն, չունեն։ Սակայն սա էժան ռեսուրս է։ Ինչ չունեն, կներեք, չլսեց։ Խնդիր, որպեսզի լիկվիդայության։ Այսինքն ասացեն, որ ոնդե միլիարդների է հասնում, այս 70 միլիոնը չէ, սա էժան։ Ուրեմն ինչու նպատակային պետք է լինի։ Դե Это ПМЗ վերականգնվող էներգետիկա։ ПМЗ-ն էլի եմ ասում, բարկերի, հիմա մեր Հայաստանի տնտեսության, մեր սա ПМЗ-ը խոշոր ձեռնարկություն երևի մի 10-20 հատ կլինի։ Դե չէ։ Լավ 100 հատ կլինի։ Չէ, դե լավ, բարկերը, եթե բարկերը, բանկերը հանեք, տելեկոմերը հանեք, հանքերը հանեք, 2-3 հատ արտադրական ձեռնարկություն կա, որոնք ՄԻ-ից միջինից վերև է։ Դե ասեք, փոքր եւ միջին 880 մշակող արտադրության մեջ ընկերություն կա։ Չէ, ՓՄԶ-ից վերև, վերև, մեծ ձեռնարկություն։ Խոշոր կա 140։ Շատ լավ, այսինքն մեծ ձեռնարկությունները մեծ մասը ՓՄԶ-ի է։ 1000 ընկերություն ենք մշակող արտադրությունը Հայաստանի տնտեսության, 1000 ընկերություն, դա է։ Հիմա դրանցից լավ, այս վարկային ռեսուրսները, միլիարդավոր վարկային ռեսուրսներ կան, միլիարդների։ Այս 70 միլիոնը ուրեմն ինքը ինչ-որ մի հատ կոնկրետ սպեցիֆիկ նպատակի պտին։ Այլապես իմ աշ չեր ունենա։ Կարող է սխալվում եմ, դամար եմ ասցես տալի։ Ես տեսեք, այդ ամենը քննարկելի հարցեր են, արդեն կոնկրետ տեղաբաշխման, երբ որ հասնենք, բայց համաձայնագրի տեսանկյունից, այսինքն մեզ ակնհայտ է, որ էժան ՓՄԶ վարկառման ռեսուրս հարկավոր է։ Հիմա ոնց կտեղաբաշխենք, այն տոկոսով, ինչ ուղղություններով դրանք բոլորը քննարկել է արդեն ու կոնկրետ արդեն Գերմանիական հիմնադրամի հետ, որը որ այդ գործառույթը անմիջականորեն իրենն է։ Անկեղծ ասած, մինչև էս եղել է։ Շատ լավ, արգելի գործընկերներ, կարծում եմ արդեն պայմանավորվեցինք քննարկման, ես խնդրեմ իհարկե նաև այս մեր քննարկման վերջին հատվածը իհարկե կազմակերպենք, կուղարկենք կենտրոնական բանկի մեր գործընկերներին, որպեսզի նաև այստեղ դրվող բոլոր հարցադրումներին իրենք առանձին անդրադառնանք, առանձին նաև իհարկե կլինեն այլ հարցադրումներ, դրանց նույնպես կանդրադառնանք, առաջիկայում այդ քննարկումը ես կկազմակերպեմ ամենայն հավանականությամբ դա տեղի ունենա այս նիստերից հետո հաջորդող շաբաթվա ընթացքում, որը մեզ համար համատաբար ազատ ժամանակահատված է։ Շատ լավ, շնորհակալություն, առաջարկում եմ այնուամենայնիվ սա արտոնյա պայմաններով է եւ տանք դրական եզրակացություն, ովքեր են կողմ այս համաձայնագրի վավերացման դրական եզրակացության, կողմ 4 կողմ, դեմ 1 դեմ, ձեռնպահ չունենք, ընդունված է, շնորհակալություն, մեր նիստը նույնպես ավարտված է։